Պատական իստահայտ արմեն բացված Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը շարունակում է Արթուր Վալերիկի Վարդանյանի, Անտոն Տիգրան Թոթոնջանի, Վահան Գրիգորի Շիրխանյանի, Գառնիկ Գևորգի Մարգարյանի, Վլադիմիր Փայլակի Առաքելյանի, Խաչիկ Վանուշի Ավետիսյանի, Ավետիս Ռազմիկի Բարեյանի, Վաղինակ Վալոդյա Ստեփանյանի, Արթուր Զորիկի Եղիազարյանի, Վահագն Սամվելի Սառնազարյանի, Արմեն Արսենի Հայրապետյանի, Էդվարդ Գուլյայի Ներսիսյանի, Հարություն Կնյազի Սարոբեկյանի, Արան Լեռնիկի Պողոսյանի, Տիգրան Դավիթի Բոյաջյանի, Գևորգ Պետրոսի Ջնդեանի, Արկադի Հակոբի Մարդույանի, Նելի Սլավիկի Մինասյանի, Ասիա Մարդունի Մկրտչյանի և Մարինե Մարդունի Կաթայանյանի վերաբերյալ քրեական գործիքնությունը, ովքեր մեղադրվում են Հայաստանի Հանրապետության քրեական ուժերի 223-րդ հոդվածի առաջին մասով, 235-րդ հոդվածի երրորդ մասով և 35-300-րդ հոդվածի առաջին մասով։ Դատական նիստի քարտուղարին ուզում եմ զեկուցել, ովքեր են ներկայացել այսօրվա դատական նիստին։ Հարգելի դատական նիստի ներկայացնել պաշտոն մեր հարկավում եմ Սիրի Շահբազյանը, Հակարական դաստարը, Հարմեն Հայրապետյանը, Լուսնե Բեննալյանը, Մերի Սիմոնյանը, Լուտվիկ Ավետիսյանը, Էդուարդ Աղաջանյանը, Լիլիթ Գյուլյանը, Հովիկ Արսենյանը, Լևոն Բաղդասարյանը, ներկայացել է պաշտոն Սիրի Մարգարյանը, ամբաստանալները ներկայացել են բացառությամբ ամբաստանալ Վահան Շիրխանյանի, ֆիներկացել նաև մեղադրող վաճառականը։ Տեղեկություն չունեմ մեղադրողի չներկայացնելու։ Վերջինս դատական նիստից առաջ տեղեկացրել է, որ դատարանը ջերմություն ունի, այդ պատճառով չի կարող ներկայացնել։ Լավ, մենք երեկվա ամսաթվով ստացել ենք նաև պարոն Շիրխանյանի տիկնոջ կողմից դատարան ուղարկված դիմումը, որով վերջինս շատ կարճ դիմում է, հայտնել է, որ պարոն Շիրխանյանի առողջական վիճակը ինչ-որ կտրուկ վատացել է, ինսուլտային նշաններ կան, որոշակի հանգամանքներ են նկարագրված, այսօր դատական նիստին բացառով։ Պարոն Ալոմյան, խնդրեինք, եթե ունեք այլ տվյալ կամ որևէ բժշկական փաստաթուղթ ձեր պաշտպանելի վերաբերյալ, տեղեկացնեք դատարանին, որպեսզի մենք հասկանանք ինչ ճանապարհով ենք շարժվելու առաջ։ Այդ դիվյալ քանդրատարանը որ հրապարակեց մարգերի կաշանը։ Բժշկական պաստաթղթեր։ Բժշկական պաստաթղթերը կինը ասել է, որ այսօր կբերի, բայց հիմա դեռ այս պայտության չի գրել։ Այսինքն որ լինի, ես դատարանի կգրեմ։ Այսինքն ինչ վիճակում է ինքը, անշարժ է կարող։ Այս պահի դրությամբ դատարան գալ չի կարող։ Դիտակցություն բան։ Ավելի մանրամասն տեղեկություններ, եթե դատարանը ուզի ինձանից, ես պետք որպեսի դատական նիստը տեղ ունենա դրամփակ։ Ունեք տեղեկություններ, ասիկ։ Ինչ ավելի մանրամասն կարող են։ Լավ, քանի որ մենք ամեն դեպքում մեղադրողի բացակայության հիմքով պարտավոր ենք հետաձգել գործիքնությունը և նաև պարոն Շիրխանյանի բացակայության հիմքով, այդ ու ամենայնիվ հետագա դատական նիստի օրը որոշելու նկատառումների ձևելով պարոն Ալոմյանը որոշակի հայտարարության հանդես եկա, որ կարող է ներկայացնել տեղեկություններ, սակայն դռնփակ դատական նիստում, դռնփակ դատական նիստ անցկացնելու վերաբերյալ որոշումը քրեական դատավարության ուսուցիչ 16-րդ հոդվածի համաձայն դատարանը ևս ընդունում է դռնփակ դատական նիստում, հետևաբար խնդրեմ լրատվական միջոցները դուրս կան դատական նիստերի դահլիճից, մնան միայն դատավարության մասնակից հանդիսացող անձին, որպեսզի մենք լուծենք այդ մասը դռնփակ դատական նիստում անցկացնելու հարցը։ Ընդունում եմ լրատվամիջոցների դուրս